Ողջույն, եթերում Իակումբ հերթական թողարկումն է։ Հիշեցնեմ, որ մեր հաղորդաշարը պատրաստվում է Ամեկ Պլյուսի և Երևանի մամուլի Ակումբի համագործակցությամբ։ Ինչպես են ինտերնետասերները պայքարում իրենց իրավունքների համար, ինչ կապ ունի այդ ամենի հետ ոչխար անունով տնային կենդանին։ Արկածային արտահերտ ընտրություններ են խոստանում Arm Comedy-ի տղաները, ինչպես գրավել ազատության հրապարակը և չձախողել երկխոսությունը, գիտեն այս երկուսը։ Արցախում և Հայաստանում սպասում են Կազանի հանդիպմանը, ինչպես է ինտերնետն օգտագործվում ի նպաստ արցախյան հիմնախնդրի և Արցախի մասին տեղեկատվության տարածման, քննարկում մեր տաղավարում։ Փոստատարի փոխարեն բանկոմատ, ինչ նոր հնարավորություններ է տալիս կենսաթոշակառուներին թոշակի ստացման նոր եղանակը։ Լեո Բարնետ Մոսկո գործակալությունը հունիսի 15-ին Facebook սոցիալական ցանցի իր էջում սկսեց մի մրցույթ, որը կրում էր Կաննի կանխատեսում 2011 անունը, և որտեղ օգտատերերին առաջարկվեց ընտրել Կաննի առյուծներ միջազգային գովազդային փառատոնի հաղթողներին։ Օգտատերերը պետք է 40 աշխատանքից ընտրեին լավագույն 15-ը, որոնք ավելի վաղ Լեո Բարնետ Worldwide-ի թիմն իր գործակալության գլխավոր տնօրեն Մարկ Տատսելի գլխավորությամբ անվանել էր փառատոնի հիմնական հավակնորդներ։ Արդյունքում գործակալության ընտրացուցակում հայտնվել է 14 երկիր։ Լեո Բարնետի ընտրյալները հունիսի 8-ից տեղադրված են Cannes Predictions կայքում։ Կաննի առյուծներ 2011 փառատոնը մեկնարկեց հունիսի 19-ին։ Apple ընկերությունը, որ վերջերս Google-ի հետ միասին ճանաչվել է աշխարհի ամենահեղինակավոր ընկերությունը, 1.2 միլիոն դոլար արժողությամբ iPad է թողարկել։ Ինչպես նշում է Isra.com-ը, գինը կապված է ոչ թե գերարտադրողականության յուրահատուկ առանձնահատկությունների կամ նման ինչ-որ բանի հետ, այլ նրա, որ պլանշետի մշակմանը մասնակցել են Kamael Diamonds ընկերության մասնագետները։ Գերթանկարժեք iPad-ը սպառազինված է 1 կիլոգրամ ոսկով և սպիտակ ու սև ադամանդներով, որոնց ընդհանուր քաշը կազմել է 300 կարատ։ Հեղինակները կարծում են, որ նոր iPad-ը շուտով իր գնորդները կունենա, տեղեկացնում է News.am-ը։ Pew Research Center վերլուծական ընկերությունը հարցում է անցկացրել 2255 մեծահասակ ամերիկացիների շրջանում ու պարզել, որ նրանց 79.2%-ն օգտվում է ինտերնետից։ Հարցվածների 92%-ն իր հերթին գրանցված է Facebook-ում, 29% MySpace-ում, 18% LinkedIn-ում, իսկ 13%-ը Twitter-ում։ Pew-ի վերլուծաբանների կարծիքով ոչ թե սոցցանցերն են նպաստում հասարակական կապերի մեծացմանը, այլ սոցիալապես ակտիվ մարդիկ։ Yandex-ը որոնողական համակարգը մտածում է օտար երկրյա շուկան նվաճելու մասին, թեստային երկիր է դառնալու Թուրքիան, որտեղ ընկերությունը մտադիր է սկսել իր աշխատանքը մինչև տարեվերջ։ Որը ժամանակ առաջ Yandex-ը սկսել է մասնագետների հավաքագրումը, առաջին թիմն ամբողջությամբ չի հավաքագրվել։ RBC Daily-ին հայտնել է անանուն աղբյուրը։ Yandex-ը մտածում է նաև Եգիպտոսի և ասիական երկրների շուկաները նվաճելու մասին։ Ընկերությունը հետևում է կետային ռազմավարությանը, նրան հետաքրքրում են այն շրջանները, որոնք առայժմ չեն վերահսկվում Google-ի կողմից, հաղորդում է News.am-ը։ Այսուհետ Android հեռախոս օգտագործողները կկարողանան Կոնտակտ սոցցանցից օգտվել հատուկ հավելվածի միջոցով, որն ապահովում է սոցցանցի բոլոր հիմնական ֆունկցիաները։ Օգտագործողները կկարողանան տեսնել ընկերների լրահոսը, մեկնաբանել ու հավանել գրառումները, հաղորդագրություններին ֆայլեր կցել, ֆոտոալբոմներ ստեղծել, նկարներում նշել ընկերներին, երաժշտություն լսել եւ այլն։ Նշենք, որ հավելվածը ստեղծվել է առաջին կուրսի ուսանողի կողմից, ով գրել է ծրագիրը դասերի ընթացքում, ապա ներկայացրել այն սոցցանցի ծրագրային մշակման բաժին։ Տեղեկացնում է PC News.am-ը։ Facebook սոցիալական ցանցում Բարսելոնան դարձավ առաջին ակումբը, որ գերազանցեց 17 միլիոն երկրպագուների թիվը։ Հետաքրքիր է, որ անցած տարի նոյեմբերին կապտան նռնագույնները թոփակումների ցուցակը գլխավորում էին ունենալով 6.2 միլիոն լայք։ Ցուցակում Բարսելոնային հետապնդողները Չեմպիոնների լիգայի եզրափակչում նրա մրցակից Manchester United-ն է և Madrid Real-ը։ Հունիսի 17-ի դրությամբ Facebook-ում Manchester United-ի էջից օգտվողների թիվը կազմել է 15.9 միլիոն, իսկ արքայական ակումբինը 15.5 միլիոն։